Ոնց Պոպոն, ավելի պարզ ասեմ, Wizz Air-ը մայիս ամսին իր ներքին այդ օդանավերի մեջ որ ամսագրեր կան, առաջի էջին Հայաստանի նկարն էր։ Ուզեմ հասկանամ կոնկրետ դրա վրա ինչքան է վճարվել, որովհետև կան էական խոսակցություններ, որ Հայաստանը մի քիչ ավելի դրական աչքով է նայում Wizz Air-ին։ Դե օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում է Wizz Air-ը Հայաստանում ներդրում արել։ Մի հատ կասեք ինչ է ներդրում արել Wizz Air-ը Հայաստանում։ Ընդհանրապես low cost-ները նրանով են low cost-երը, ոչ մի ներդրում չեն անում։ Շատ ավելի լուրջ ներդրումներ կան։ Այդ 700 միլիոնը ինքը, որ ասում եք ներդրում արել, մի հատ եթե կարող եք մի քիչ ավելի մանրամասնեք դրա մասին, որովհետև հետաքրքիր է։ Հա, այսինքն ճանապարհները այդ ամեն ինչը։ Դե հանեք էլի այդ, հանեք այդ ամեն ինչը, որովհետև սենց ինչ է։ Մի հատ կրկին անիծված շրջան է։ Ճանապարհը ռեմոնտ են անում, քանդվում է, հետո նորից են անում, հետո էլի է քանդվում, հետո էլի է քանդվում եւ զուտ մաքուր ուղղակի ներդրումները, որոնք գնացել են ուրեմն արտադրական միջոցների պոտենցիալի բարձրացման համար։ Շնորհակալություն։ Դե ճանապարհը այդպիսի սովորություն ունի, մի 6-7 տարի հետո քանդվում է, պարոն Խաչատրյան, կամ հիմա այդպես է, ինչ որ պարբերականությամբ պետք է իրան անընդհատ վերանորոգես, ցավոք սրտի հնարավոր չի, մի անգամ ճանապարհը սարքես եւ մի 100 տարի ոչ մի բան չանենք իրա վրա, ուղղակի ներդրումները 138.5 միլիոն դոլար են ուրեմն կազմել, այդ թիվը 138.5։ Wizz Air-ի մասով, պարոն Խաչատրյան, չկա, գումար չի վճարվել։ Եղել է հետևյալը, որ եթե մենք անենք աջակցության ծրագիր, դուք պետքա բերեք մեզ այսքան տուրիստ, դուք պետքա մեր համար անեք գովազդ, դուք պետք է բազավորվեք Հայաստանում, այս է ներդրումը։ Բազավորել ինքնաթիռը Հայաստանում, այսինքն այսօր օրինակ բազմաթիվ ավիաընկերություններ Հայաստանում ինքնաթիռ չեն բազավորում, իրանք բազավորված են Քյոլնում, Փարիզում, Վիեննայում, Մոսկվայում, բազավորված չեն եղել, պետք է բազավորվեն Երևանում եւ պետք է նվազագույնը մեկ ուղղություն թռչի Գյումրիից։ Սա պայման է եւ դա է պատճառը, որ Հայաստան եկող գնացող բազմաթիվ ավիաընկերություններից 2-3-ը ըստ էության ռեալ կարող են դրանից օգտվել, այդ թվում նաեւ ես ուրախ եմ, որ մեր Հայաստանում հարկեր վճարող, որոշակիորեն նաեւ հայկական, այսպես ասած, հետք ունեցող ավիաընկերություններ կան եւ շատ ուրախ եմ իրենց համար, եւ սա է այլ, այսինքն սա այդ ձեր ասածը դա այնա, որ հավելյալ Հայաստանի համար պետքա մեզ պետքա ինսենտիվներ տան, որը բանակցության արդյունք ա եղել, այսինքն դա դրական բան է։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։